Թբիլիսիում արդեն 9-րդ օրն է ցույցերը չեն դադարում։ Հազարավոր քաղաքացիներ շարունակում են բողոքել Եվրամիությանը Վրաստանի անդամակցության հարցը մինչև 2028 թվական նորակարգից անելու կառավարության որոշման դեմ։ Խորհրդարանի շենքի դիմաց ջրցան մեքենաներ են տեղակայվել, արցունքաբեր գազ է կիրառվել։ Իրավապահների և ցուցարարների միջև կրկին բախումներ են եղել։ ԶԼՄ-ների տվյալով ակցիայի մասնակիցները ջայթուկներ, քարեր և շշեր են շպրտել ոստիկանների և խորհրդարանի շենքի ուղղությամբ։ Կան տուժածներ։ ՆԳՆ-ի տվյալով վերջին 1 օրում 48 մարդ է բերման ենթարկվել։ Սիրիայում լարվածությունը պահպանվում է, ԶԼՄ-ների տվյալով զինյալները գրավել են Դեյրելզորը։ Ռոյթերզի փոխանցմամբ Սիրիայի կառավարական բանակը լքել է Դեյրելզորը նախքան գրոհայինների այնտեղ մուտք գործել է։ Նշվում է, որ Սիրիայի հարավում գտնվող Դարա քաղաքը ևս անցել է զինյալների վերահսկողության տակ։ Այն գտնվում է Դամասկոսից 100 կիլոմետր հեռու։ Լուրեր են տարածվում, որ գրոհայինները հարձակվել են նաև Սիրիայի ամենաբնակեցված քաղաքներից մեկի Հոմսի վրա։ Սանագործակալության հաղորդմամբ Սիրիայի զինված ուժերը տեղակայվել են Հոմսից հյուսիս և ռուսական ուժերի աջակցությամբ պայքարում են զինյալների դեմ։ Տեղեկություններ կան, որ զինված խմբավորումները տարածքներ են գրավել նաև Հորդանանի հետ սահմանին։ Իսրայելի պաշտպանության բանակն էլ Սիրիայում իրադարձությունների ֆոնին որոշել է ուժեղացնել ստորաբաժանումները Գոլանի բարձունքների շրջանում։ Ցահալը հայտնել է, որ հետևում է իրադարձությունների զարգացմանը։ Սիրիայի հարցը հերախոսով քննարկել են Միացյալ Նահանգների պետքարտուղարը և Թուրքիայի արտգործնախարարը։ Ըստ ամերիկյան կողմի հաղորդագրության Անթոնի Բլինքենն ընդգծել է ամբողջ Սիրիայում խաղաղ բնակիչների, այդ թվում փոքրամասնությունների պաշտպանության կարևորությունը։ Քննարկվել է հակամարտության քաղաքական կարգավորման հարցը։ Բլինքենը միաժամանակ հույս է հայտնել շարունակել Անկարայի հետ գործակցությունը տարածաշրջանային հարցերում։ Ֆիդանն էլ համոզմունք է հայտնել, որ խմբավորումների և Սիրիայի կառավարության միջև պետք է քաղաքական երկխոսություն հաստատվի։ Տարածաշրջանային դերակատարներ ներնել պետք է ջանքեր գործադրեն այդ ուղղությամբ։ Նա նաև հայտարարել է, չի կարելի թույլ տալ, որ քրդական ուժերն օգտվեն Սիրիայում ստեղծված քաոսից։ Ըստ թուրքական կողմի հաղորդագրության նախարարն ընդգծել է քիմիական զենքի կիրառման սպառնալիքը չեզոքացնելու անհրաժեշտությունը։ Հարավային Կորեայի նախագահ նորերս երկրում արտակարգ դրություն հայտարարելուց հետո առաջին անգամ հանդես է եկել ուղերձով ներողություն խնդրել ժողովրդից իրան սպասելի որոշման համար։ Յուն Սոքյոլը խոստացել է, որ այլևս արտակարգ դրություն չի հայտարարի և անհրաժեշտության դեպքում պատասխանատվություն կկրի։ «Թողնում եմ, որ կուսակցությունս որոշի քաղաքական իրավիճակի կարգավորման և իմ պաշտոնավարման ժամկետի հետ կապված հարցերը», ասել է նախագահը։ Ակնկալվում է, որ այսօր խորհրդարանը կքվեարկի Յուն Սոքյոլի իմպիչմենտի հարցով, ընդդիմությունն ունի 300 մանդատից 192-ը։ Դեկտեմբերի 3-ին Յուն Սոքյոլը 1979 թվականից ի վեր առաջին անգամ երկրում մի քանի ժամով արտակարգ դրություն էր հայտարարել։ Նախագահը բողոքել էր, որ ընդդիմությունը Հյուսիսային Կորեայի աջակցությամբ ցանկանում է պաշտոն անկանել իրեն։ Անվտանգության ուժերը փակել են խորհրդարանի մուտքը, սակայն ընդդիմությունը կարողացել է ներս մտնել և քվեարկել Յուն Սոքյոլի որոշումը չեղարկելու օգտին, ինչից հետո նախագահը ևս համաձայնել է հանել արտակարգ դրությունը։ Ներքաղաքական զարգացումներն ուղեկցվել են ցույցերով, Սեուլում մարդիկ դուրս են եկել փողոցներ, պահանջելով նախագահի հրաժարականը։ Դիանա Գասպարյան, Լուրեր։